Բարիերեք Օշանթի եթերում դուք դիտում եք Հորիզոնի հերթական թողարկումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը երկօրյա աշխատանքային այցով Գերմանիայի Դաշնային Հանրապետությունում է։ Վարչապետը հանդիպում է ունեցել Գերմանիայի կանսլեր Օլաֆ Շոլցի հետ։ Բանակցություններից հետո տեղի ունեցած համատեղ ասուլիսում կանսլեր Շոլցը հայտարարել է, որ Գերմանիան մտահոգված է Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին անկայուն եւ Լեռնային Ղարաբաղում գնալով սրվող հումանիտար իրավիճակով։ Գերմանիան կարևորում է խաղաղ հանգուցալուծման հասնելը Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականության, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի քաղաքացիների ինքնորոշման իրավունքի տեսանկյունից։ Ստատուս քվոն չի կարող շարունակվել և պետք է երկարաժամկետ լուծման հանգելի բարորություն մարդկանց, ասել է կանսլերը։ Ըստ նրա, այս բոլոր սկզբունքները հավասարազոր են։ Շոլցը կարևորել է նաև Հայաստանն ու Ադրբեջանը քայլ առ քայլ գնան երկարաժամկետ լուծման։ Այսի շրջանակում այսօր Նիկոլ Փաշինյանը կայցելի նաև Արտաքին Հարաբերությունների Գերմանական խորհուրդ, իսկ վաղը նախատեսված է վարչապետ Փաշինյանի հանդիպումը Գերմանիայի նախագահ Ֆրանկ Վալտեր Շտայնմայերի հետ։ Այսի շրջանակում տեղի կունենան մի շարք այլ հանդիպումներ ևս։ Մի քանի օր առաջ պաշտոնական Բաքուն հայտարարել էր, որ միջպետական արբիտրաժային վարույթ է նախաձեռնում Հայաստանի դեմ Երևանից ֆինանսական փոխհատուցում պահանջելով իր տարածքում գտնվող էներգետիկ օբյեկտները 1991-ից 2020 թվականներին անօրինականորեն շահագործելու համար։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը արձագանքել է Բաքվի հայտարարությանը, շեշտելով, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ Ադրբեջանի պնդումները որևէ առնչություն չունեն էներգետիկ ոլորտում ներդրումների եւ առևտրի հետ կապված էներգետիկ խարտիայով նախատեսված պարտավորությունների հետ։ Հայաստանի Հանրապետությունը հայտնում է իր ափսոսանքը Ադրբեջանի Հանրապետության կողմից էներգետիկ խարտիայի պայմանագրի համաձայն արբիտրաժ սկսելու միջոցով իր հանրային հաղորդակցության օրակարգը առաջմղելու փորձերի համար։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ Ադրբեջանի պնդումները որևէ առնչություն չունեն էներգետիկ ոլորտում ներդրումների եւ առևտրի հետ կապված էներգետիկ խարտիայով նախատեսված պարտավորությունների հետ։ Ադրբեջանի կողմից էներգետիկ խարտիայի շրջանակն ու նպատակը խեղաթյուրելու փորձը հատկապես ցավալի է այն ժամանակ, երբ էներգետիկ խարտիայի կոնֆերանսը ավարտում է էներգետիկ խարտիայի արդիականացման շուրջ բանակցությունները։ Էներգետիկ խարտիայի նման չարաշահումը խաթարում է պայմանավորվող կողմերի բոլոր ջանքերը, ապահովելու, որ էներգետիկ խարտիան շարունակի գործել իր նպատակին համապատասխան, այն է որպես էներգետիկ ոլորտում կայուն ներդրումների եւ առևտրի շրջանակ։ Արբիտրաժի մասին ծանոթումը Ադրբեջանը ներկայացնում է արդարադատության միջազգային դատարանի որոշումից մի քանի օր անց, որով դատարանը պարտադրեց Ադրբեջանին ապահովել մարդկանց տրանսպորտային միջոցների եւ բեռների անարգել տեղաշարժը Լեռնային Ղարաբաղի 120 000 էթնիկ հայերին արտաքին աշխարհին կապող միակ ճանապարով։ Սակայն Ադրբեջանը անտեսեց դատարանի պարտավորեցնող որոշումը եւ այն կատարելու միջազգային հանրության կոչերը, խորացնելով Լեռնային Ղարաբաղում ստեղծված մարդասիրական աղետը։ Ըստ էության, էներգետիկ խարտիայի շրջանակներում անհիմն վարույթ հարուցելով Ադրբեջանը մտադիր է ուշադրություն շեղել։ Ադրբեջանի գործողությունները չեն խաթարի Հայաստանի հավատարմությունը էներգետիկ խարտիային, էներգետիկ խարտիայի համաժողովի աշխատանքներին եւ էներգետիկ ոլորտում կայուն ներդրումների եւ առևտրի խթանմանը։ Արդեն 81 օր է, ինչ Արցախը շրջափակման մեջ է։ Տեղեկատվական շտաբից հայտնում են, որ մեկ երեխա գտնվում է մանկական հիվանդանոցի նորածնային եւ վերակենդանացման բաժանմունքներում, 7 չափահաս բուժառու գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, որոնցից 3-ը ծայրահեղ ծանր վիճակում է։ Արդեն 314 երեխա է ծնվել շրջափակման մեջ։ Մինչ այսօր Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ Արցախից Հայաստան է տեղափոխվել 135 հիվանդ համապատասխան բուժում ստանալու համար։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն այցելել է Հանրապետության հարավարևելյան սահմանագոտի շրջել մարտական դիրքերում։ Նախարարին զեկուցվել է սահմանագոտու երկայնքով իրականացված լայնածավալ ինժեներական ամրաշինական աշխատանքների վերաբերյալ։ Ավելի ուշ Պապիկյանն այցելել է ստորաբաժանումներից մեկի համար նոր կառուցված մշտական տեղակայման վայր շրջել շինհրապարակում, հետևել կառուցապատման աշխատանքներին։ Զորամասնապահովված է լինելու հարմարավետ զորանոցներով, շտաբային, թիկունքային, ճաշարանային շենքշինություններով, առանձին նշանակության ենթակառույցներով։ Զորամասը նախատեսվում է շահագործման հանձնել այս տարվա երկրորդ կեսին։ Այսօր դիվանագետի օրն է, վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել օրվա արթիվ։ 1992 թվականի այս օրը Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես դարձավ ՄԱԿ-ի անդամ, ընդունելով համամարտկային արժեքների, մարդու իրավունքների պաշտպանության եւ ժողովրդավարության հաստատման սկզբունքները որպես պետական գաղափարախոսության անբաժանելի մաս։ Անկախ եւ ինքնիշխան Հայաստանի Հանրապետության դրոշը բարձրացվեց Միացյալ Ազգերի կազմակերպության Նյու-Յորքյան կենտրոնակայանի դիմաց։ Այսօր, երբ կանգնած ենք արտաքին անվտանգության լրջագույն մարտահրավերների առաջ, դիվանագիտական ծառայությունը պիտի բազմապատկի իր ջանքերը, առաջմղելու մեր պետական շահերը
պաշտպանելու մեր պետության ժողովրդավարությունը, ինքնիշխանությունը, անկախությունը, նպաստելու Հայաստանի միջազգային հարկի բարձրացմանը, տնտեսական կապերի ամրապնդմանը։ Մենք պետք է կարողանանք գնահատել նախկինում ունեցած բազթողումները և առաջ շարժվել մեր նպատակներին հասնելու համար։ Ձեր աշխատանքի արդյունավետությամբ են պայմանավորված մեր ապագա նվաճումները միջազգային ասպարեզում։ Եվս մեկ անգամ ջերմորեն շնորհավորում եմ դիվանագետի օրվա արթիվ և մաղթում արդյունավետ ծառայություն ի բարօրություն Հայաստանի Հանրապետության։ Հաջորդնյակում մետրոյի կայարանի շինարարությունը կտևի 4 տարի, քննարկվում է այլ հատվածներում ևս կայարաններ ունենալու հարցը։ Երաշտական դպրոցների ուսուցիչները, մարզիչները մարտի 15-ից կարող են ատեստավորման հայտեր ներկայացնել։ Արագած լեռան լանջին է Լեռնադահուկային էկոգյուղատնտեսական նոր համալիր կկառուցվի։ Նախագծերը ընդունվել են գործադիրի այսօրվա նիստին, որը վարել է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Կառավարությունը 1 միլիարդ 100 միլիոն դրամ կհատկացնի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությանը Աչափնյակի մետրոյի նոր կայարանի կառուցման նախահաշվային աշխատանքների ֆինանսավորման համար։ Աշխատանքները 3 փուլից են բաղկացած, առաջին փուլն արդեն իրականացվել է։ Ընդհանուր առմամբ արդեն Երևանի քաղաքապետան 545 միլիոն դրամ վճարել է, իսկ ամբողջ արժեքը 1 միլիարդ 848 միլիոն դրամ է։ Այսօր առաջարկում ենք կառավարությունը հատկացնի 1.1 միլիարդը, մնացած տարբերությունը հետագայում Երևանի քաղաքապետարանը կլրացնի։ Երևանի փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանը մանրամասներ ներկայացրեց։ Նոր կայարանը կունենա մետրո կամուրջ, կկառուցվի 4 տարում, երկարությունն էլ կլինի շուրջ 1.5 կիլոմետր։ 80-ականների նախագծի համեմատ մի քանի փոփոխություն է արվել։ Նախկինում կայարանը նախատեսված էր Աբելյան փողոցի անկյունում, որտեղ արդեն իսկ շենք է կառուցվել։ Նոր նախագծով կայարանը 120-ից 140 մետր տեղափոխվելով դեպի Հալաբյան, Աբելյան, Խաշմերուկ, շինարարության ժամկետը կկրճատի մոտ 6 ամսով ծախսերը մոտ 15%-ով։ Այսինքն Թումոյի հենց այդ նույն մայթին Հալաբյանի, Աբելյանի անկյունում է լինելու, ավելի արագ եւ էֆեկտիվ, այսինքն բաց տարածքում է լինելու շինարարությունը, վերևից ենք փորելու, այլ ոչ թե տակը փորելով ենք գնալու։ Ըստ Ավինյանի, այս տարի երկրորդ փուլն ավարտելուն պես նախագիծը կուարգվի փորձաքննության և մինչև տարվա վերջ այն պատրաստ կլինի։ Կանխատեսվում է, որ Աչափնյակի կայարանի շահագործման մետրոյում ուղևորափոխադրումների քանակն աճելու է 22%-ով։ Եվ ոչ միայն այս կայարանով ենք ուզում սահմանափակվել, գիտեք, նաև քննարկել ենք Փեթակի կայարանի, այս Փեթակի տարածքում գտնվող հատվածում ևս մի կայարան ստեղծելու հարցը, իսկ Աչափնյակի կայարանի կառուցումը ումից հետո ամենայն հավանականությամբ մետրոն այդ նույն գծով շարունակվելու է եւ երկու ուղություններ կամ պոտենցիալ, մեկը դեպի Դավթաշենի ուղությունն է, մեկը դեպի արդեն Աջափնյակ վարչական շրջանի խորքն է։ Ազգային ժողովն արդեն իսկ ընդունել է կրթության մասին օրենքում փոփոխությունները, որով արտադրոցական հաստատությունների ուսուցիչները, մարզիչները ապրիլի 29-ին եւ 30-ին կարող են անցնել կամավոր ատեստավորում եւ ստանալ լրավճար։ Ըստ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանի, 70-ից 79% արդյունքի դեպքում կգործի առանց հարկերի մաքուր 60,000 դրամ լրավճար, 80-ից 89% արդյունքի դեպքում մաքուր լրավճարը կկազմի 80,000 դրամ, իսկ 90-ից 100% արդյունքի դեպքում մաքուր լրավճարի չափը կկազմի 100,000 դրամ։ Ատեստավորման կկարողանան մասնակցել նաև այն մարդիկ, որոնք այս պահին չեն աշխատում որևէ արտադրոցական հաստատությունում, սակայն բավարարում են մանկավարժական աշխատողի համար սահմանված պահանջներին, ըստ այդմ նրանք կկարողանան դիմել, ատեստավորվել եւ արդեն դրանից հետո ունենալով հեռանկարը, որ 5 տարի ժամկետով ստանալու են լրավճար, նաև գնալ աշխատանքի անցնելու արտադրոցական հաստատություններում։ Ապարան համայնքում Լեռնադահուկային եւ էկոգյուատնտեսական նոր համալիր կառուցվի։ Նախագիծը ներկայացրեց Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոփյանը։ 4400 հեկտար տարածքի վրա ստեղծվելու է, այսպես ասած, նոր գյուղ 300 մինի ֆերմաներով, գից հյուրատներ, 3 միլիոն խորանարդ մետր տարողությամբ ջրամբար, որ գյուղատնտեսական համալիրն ունենա ջրի հասանելիություն։ Նաև այնտեղ կառուցվելու է Լեռնադահուկային համալիր 5 ճոպանուղիների գծերով, մոտ 30 կիլոմետր սահողիներով, հյուրանոցներով եւ այլն, կառուցվելու է 25260 քառակուսի մետր ճանապարհ եւ 104920 քառակուսի մետր բակային ճանապարհ, ավտոկայանատեղիներ եւ ընդհանուր ներդրումային ծավալը կազմել է 190 միլիոն դոլար։
Ծրագրի իրագործողը Ռիդ ընկերությունն է, փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը հավելեց, որ 7-րդ տարվա ավարտին ծրագիրն իր բոլոր բաղադրիչներով պետք է ավարտված լինի։ Եթե այդպես չլինի, ապա ներդրողը կամ պետք է հրաժարվի այն վարձակալված տարածքների նկատմամբ իրավունքից, որը կառավարությունը սահմանափակում ու տրամադրում է իրեն, կամ պետք է պատրաստ լինի յուրաքանչյուր հաջորդ տարվա համար վճարել տարեկան 500 միլիոն դրամ։ Հայաստանում հուշաքարերի, հուշաղբյուրների, խաչերի ու խաչքարերի շինարարության տեղադրման իրականացման նպատակով սահմանվելու է ռիսկայնության աստիճան։ Հետ այս ու անհրաժեշտ է լինելու փորձակնության փոխարեն ունենալ նախագծողի երաշխավորագիր։ Բանվորդ, բայց մեր վերջնական նպատակը էսթետիկ մշակութային խնդիրն է, թե ռիսկերի։ Բան փողարչապետ, այլ ասել, որ դրանք շահկապված են։ Բոլոր գեշ բաները չեն, որ ռիսկային են, եւ բոլոր գեղեցիկ բաները չեն, որ ոչ ռիսկային են այդ իմաստով։ Այո, ճիշտ է, դրա համար այդ ընթացակարգերով սահմանվում է, որ պետք է լինի ճարտարապետահատակային առաջադրանք, համայնքով պետք է տրամադրի նախագիծ, պետք է լինի, որից հետո ընթացակարգով պետք է շարունակվի։ Իսկ ինչ վերաբերում է արդեն առկա օբյեկտներին, ըստ Ղուլարյանի, համապատասխան ընթացակարգեր չանցածները հանդիսանալու են որպես ինքնակամ կառույցներ եւ ենթարկվելու են օրենսդրական պահանջներին։ Տիգրան Ուակիմյան, Հորիզոն։ Ավարտեց Հորիզոնի այս թողարկումը կարճատև դադար, որից հետո կվերադառնանք նոր տեղեկատվությամբ։ Իլհամ Ալիևը ելույթ է ունեցել չմիավորված պետությունների շարժման կոնտակտային խմբի գագաթաժողովին, որը իր աշխատանքը սկսել է այսօր Բաքվում։ Ադրբեջանի նախագահն ամբյոնն օգտագործել է անհեթեթ մեղադրանքներ հնչեցնելու համար ոչ միայն Հայաստանի, այլև Ֆրանսիայի հասցեին։ Նա մեղադրել է Ֆրանսիային ոչ հավել, ոչ պակաս ցեղասպանություն գործելու մեջ։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, եւ ինչն է Ալիևը Ֆրանսիայի գործողություններում ցեղասպանություն համարում։ Չնայած չմիավորված երկրների շարժման այս կոնֆերանսը նվիրված էր
COVID-19-ի հաղթահարման խնդիրներին Իլհամ Ալիևը գրեթե ողջ իր ելույթը նվիրել է տարբեր անհեթեթ մեղադրանքներին, ինչպես ասաց իր Հայաստանի, Ֆրանսիայի եւ ՄԱԿ-ի հասցեին։ Ֆրանսիայի վերաբերյալ մասին խոսելուց նա ասել է, որ այդ երկիրը նեոգաղութացման փորձեր է անում եւ հիշեցրել է այդ երկրի պատմության պես մութ էջերը, մեղադրելով Ֆրանսիայի ժողովրդին Աֆրիկայում ցեղասպանություն գործելու մեջ։ Ալիևը կոչ է արել ֆրանսիացիներին ներողություն խնդրել Ալժիրի ժողովրդից եւ խոստովանել ճանաչել, որ ցեղասպանություն են գործել Աֆրիկայի հյուսիսում։ Հավանաբար նկատի ունի անցած դարի կեսերին Ալժիրում այդ անկախության համար պատերազմի շրջանում տեղի ունեցած մարդկային զոհերը, բայց հիշեցնեմ, որ այդ շրջանում մարդկության դեմ հանցագործություններ են կատարել ոչ միայն առանձին ֆրանսիացի գեներալներ եւ զինվորականներ, այլ նաեւ տեղի արաբ ապստամբների առաջնորդները եւս բազմաթիվ անմեղ քաղաքացիական ֆրանսիացիների են սպանել, ինչի վերաբերյալ կոնկրետ վկայություններ կան, բայց կարևորը դա չէ, այլ այն, թե ինչու է հենց այսօր Իլհամ Ալիևը որոշում, որ իրավունք ունի Ֆրանսիային նման մեղադրանքներ ուղղելու։ Պարզ է, որ դա պատասխանն է Ֆրանսիայի կողմից Ադրբեջանի պահվածքին ադեկվատ գնահատականի։ Ֆրանսիայի նախագահը մի քանի անգամ ընդգծել է, որ Ադրբեջանի արածը ագրեսիա է Հայաստանի դեմ, հայտարարել է, որ անհրաժեշտ է հարգել Արցախում ապրող հայերի իրավունքները, դե իսկ Ֆրանսիայի խորհրդարանի երկու պալատները անգամ կոչ են արել ճանաչել Արցախի պետականությունը։ Արդյոք սա առաջին դեպքը չէ, երբ Ալիևը նման մեղադրանքներ է ուղղում Ֆրանսիայի դեմ, որքանով է Ալիևի հարցակողական քայլերը արդյունավետ։ Ակնհայտ է, որ Ֆրանսիա, որ Ալիևը սկսեց նման մեղադրանքներ հնչեցնել Ֆրանսիայի հասցեի, միայն այն բանից հետո, երբ պաշտոնական Փարիզը շատ հստակ դիրքորոշում ունեցած ցուցաբերեց Ադրբեջանի Հայաստանի դեմ ագրեսիայի հարցում։ Նոեմբերի 2-ին Արաբական լիգայի գագաթնաժողովի ժամանակ նա նույնպես մեղադրել էր Ֆրանսիան արաբ ժողովրդի ցեղասպանության մեջ, հայտարարել էր, թե ֆրանսիացիները մեղավոր են 1.5 միլիոն ալժիրցու կոտորացի համար։ Բայց նշեմ, որ նման մեղադրանքների արդյունավետությունը ոչ թե զրոյական է, այլ մինուս նշանով, այսինքն հակառակ արդյունք է տալիս, այսինքն Իլհամ Ալիևը ավտոգոլ է խփում դրանով, քանի որ նման զուգահեռները ամենևին էլ իր օգտին չէ։ Բանն այն է, որ ի տարբերություն Ադրբեջանի, որը փորձում է արդարացնել սեփական հանցագործությունները հայերի դեմ, Ֆրանսիայի իշխանությունները ոչ միայն ճանաչել են սեփական պատասխանատվությունը անցած դարի կեսերին տեղի ունեցածի համար, այլ նաև դատապարտել են հենց այն իրենց հայրենակիցներին, որոնք մեղավոր են եղել այդ իրադարձությունների համար։ Հենց անձամբ Էմանուել Մակրոնը դեռևս ընտրարշավի ժամանակ 2017 թվականին ճանաչել է, որ Ֆրանսիան մեղավոր է այն պայմանները ստեղծելու համար, որի դեպքում հնարավոր էր նման բան Ալժիրում։ 2018-ին նա նույնպես երկրորդ անգամ հայտարարել է, որ ճանաչում է, որ Ֆրանսիան իսկապես մեղք է ունեցել այդ ամենում, անձամբ ընդունել է Ալժիրի անկախության համար պայքարած մարդկանց ժառանգներին, նրանց հետ հանդիպել է, հրավիրել է իր տուն, եւ անձամբ հանդիպել է նաեւ այդ ազգային ազատագրական պայքարի առաջնորդի Այրուն։ Այսինքն բոլոր քայլերով ընդգծում է, որ չի խուսափում պատասխանատվությունից, ի տարբերություն Ադրբեջանի առաջնորդների, որոնք հակառակ կեցվածքն են դրսևորում։ Այսպիսով նման զուգահեռները, կարծում եմ, միանշանակ Ադրբեջանի օգտին չեն։ Բացի այդ, հիշեցնեմ, որ հենց Ալժիրի իշխանությունները կտրուկ դեմ են իրենց ողբերգությունը այլ երկրների ղեկավարների կողմից շահարկելու եւ օգտագործելու փորձերին։ Ալժիրի նախագահ 2019 թվականին շատ խիստ գնահատական է տվել Էրդողանին, երբ նա նույն փորձներ ձեռնարկել եւ նույնպես մեղադրել էր Ֆրանսիայի ժողովրդին ցեղասպանություն գործելու մեջ։ Նա հայտարարել էր, Ալժիրի վարչապետը հայտարարել, որ թույլ չի տա Թուրքիայի կամ այլ երկրների իշխանություններին օգտագործել իրենց ողբերգությունը։ Կարծում եմ, Ալժիրի առաջնորդը նույն սկզբունքայնությունը պետք է ցուցաբերի, նաեւ պատասխանելով Ադրբեջանի նախագահի այս անհետ հետ փորձերին։
Մակիցին չու է դժգոհ Ադրբեջանի նախագահը։ Մակին եւս այս իր ելույթում մի շարք մեղադրանքներ է հնչեցրել Ալիևը, հայտարարելով, որ Մակի անվտանգության խորհուրդը չի արտացոլում ժամանակի մարտահրավերները, չի ներկայացնում ամբողջական փոփոխված աշխարհը եւ որ անհրաժեշտ է բարեփոխել Մակի կառուցվածքը։ Իրականում պատճառը շատ հստակ է եւ պարզ։ Բանն այն է, որ Թուրքիան հավակնում է Մակի անվտանգության խորհրդի մշտական անդամ դառնալուն վետոյի իրավունքով եւ բոլոր դրանից բխող առավելություններով։ Եվ պարզ է, որ Ալիևը հնչեցնելով նման մեղադրանքներ եւ խոսելով Մակի կառուցվածքի բարեփոխման անհրաժեշտության մասին, պարզապես սպասարկում է Էրդողանի շահերը։ Շնորհակալություն արձան։ Հնդկաստանի մայրաքաղաքում սկսվել է G20-ի երկրների արտգործնախարարների հանդիպումը, որն ընթացել է թեժ մթնոլորտում։ Մանրամասները ռեպորտաժում։ Հնդկաստանի մայրաքաղաքում սկսվել է G20-ի երկրների արտգործնախարարների հանդիպումը։ Մեծ 20-ի երկրների արտաքին գերատեսչությունների ղեկավարները նիստին մեկնարկին 1 րոպե լրությամբ հարգել են Թուրքիայում եւ Սիրիայում տեղի ունեցած ավերիչ երկրաշարժի զոհերի հիշատակը։ Մեծ 20-ի արտգործնախարարների հավաքին մասնակցում են մոտ 4 տասնյակ պատվիրակություններ։ Հնդկաստանի փոխարտգործնախարար Վինայ Մոհան Կվանդրան ասել է, որ քննարկումների ընթացքում անդրադարձ կլինի պարենային ամտանգությանը, էներգետիկային, թմրամիջոցների տարածման դեմ պայքարին եւ հրատապ այլ թեմաներին։ G20-ի հրճակագիրը հաստատել չի հաջողվել։ Արևմուտքը փորձեց առաջին պլան մղել Ուկրաինայի թեման, հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Ռուսաստանի կոչը G20-ի հրճակագրում արտացոլել հյուսիսային հոսքի ազնիվ հետաքննության անհրաժեշտությունը անտեսվել է։ Արևմուտքը պնդել է վերարտադրել Բալիում G20-ի գագաթնաժողովում համաձայնեցված տեքստը, անտեսելով Մինսկյան համաձայնագրերի ճանաչումը։ Ռուսաստանը երբեք չի մոտեցել բազմակողմ կառույցներում մասնակցությանը, ինչ որ մեկի դեմ թիմ ստեղծելու համար։ Արևմուտքն Ուկրաինայում իր հավակնություններին զոհաբերեց բոլոր հարցերը, որոնք պետք է կազմեն G20-ի օրակարգի առանցքը։ G20-ի արտգործնախարարների հանդիպումը տեղի ունենում խորը տարաձայնությունների ժամանակ, բայց աշխարհն ակնկալում է, որ G20-ի երկրները կնպաստեն խնդիրների լուծմանը, ասել է Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդին հանդիպման մասնակիցներին ուղված ուղերձում։ Իր հերթին Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան հայտարարել է, որ միջազգային հարաբերություններում ամնի մեղքով ստեղծված իրավիճակում դժվար կլինի ակնկալել շփումներ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի եւ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինկենի միջև G20-ի նախարար կան հանդիպան շրջանակում։ ԱՄՆ եւ նրա եվրոպացի դաշնակիցները վիճել են Ռուսաստանի հետ ուկրաինական պատերազմի պատճառով եւ 20 երկրների խմբին կոչ է արել շարունակեն ճշումը Մոսկվայի վրա, դադարեցնելու հակամարտությունը, որը նրանց կարծիքով ապակայունացրել է աշխարհը։ Իր հերթին Ռուսաստանը հակադարձել է մեղադրելով Արևմուտքին G20-ի օրակարգի վրա աշխատանքը ֆարսի վերածելու մեջ։ Ռուսական կողմը ընդգծել է, որ արևմտյան պատվիրակությունները ցանկանում են իրենց տնտեսական զախողումների պատասխանատվությունը գցել Մոսկվայի վրա։ Մենք պետք է շարունակենք կոչ անել Ռուսաստանին դադարեցնել իր ագրեսիվ պատերազմը եւ դուրս գալ Ուկրաինայից, հանուն միջազգային խաղաղության եւ տնտեսական կայունության։ Ցավոք, այս հանդիպումը կրկին խաթարվել է Ուկրաինայի դեմ Ռուսաստանի չհրահրված եւ չարդարացված պատերազմով։ Նրանց աջակցել են Գերմանիայի, Ֆրանսիայի եւ Նիդերլանդների գործընկերները։ Գերմանիայի արտաքին գործերի նախարարը ուղիղ տեքստով դիմել է Լավրովին։ Ցավոք, G20-ի անդամներից մեկը խանգարում է մյուս 19-ին իրենց բոլոր ջանքերը կենտրոնացնել այս խնդիրների վրա, որոնց համար ստեղծվել է G20-ը։ Ես խնդրում եմ ձեզ, պարոն Լավրո, վերադառնալ նոր ստարտ միջուկային զենքի պայմանագրի լիարժեք իրականացմանը եւ վերսկսել երկխոսությունը Միացյալ Նահանգների հետ, քանի որ ինչպես Չինաստան իրավացիորեն նշել է իր 12 կետանոց ծրագրում, միջուկային զենքի սպառնալիքը պետք է կանխվի։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Քեթրին Կոլոնանը ասել է, որ Ուկրաինայի պատերազմը վնաս է հասցրել մոլորակի գրեթե բոլոր երկրներին՝ սննդի, էներգիայի, գնաճի առումով։ Սերգեյ Լավրովը եւս մեկ անգամ քննարկումները ֆարսա անվանել, պնդելով, որ արևմուտքը խոչընդոտներ է ստեղծում Ռուսաստանի գյուղատնտեսական արտադրանքի արտահանման համար։ Լավրովը նաեւ մեղադրել է արևմուտքին Սևծովյան հացահատիկի նախաձեռնությունը անամոթաբար թաղելու մեջ, որը հեշտացնում է Ուկրաինայի գյուղատնտեսական արտադրանքի արտահանումը եւ նրա հարավային նավահանգիստներից։ Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդին կոչ արել արտգործնախարարներին ընդհանուր լեզու գտնել գլոբալ խնդիրների վերաբերյալ։ Հնդկաստանը, որն այս տարի նախագահում է դաշինքում, հրաժարվել է Ռուսաստանին մեղադրել պատերազմի մեջ եւ դիվանագիտական լուծում է փնտրել միաժամանակ կտրուկ խթանելով ռուսական նավթի գնումները։ Ալլա Ղալաչյան, Հորիզոն։ Այսքանը կհանդիպենք ժամը 22-ին։